Որոշ քաղաքական շրջանակներ են հայտարարություններ արել, Արման Թաթոյանն է քաղաքական հայտարարություններ արել, որը հերքել է պաշտպանության նախարարությունը։ Ընդդիմադիր դաշտում հայտ ներկայացրած մարդու իրավունքների պաշտպանը փորձել է քաղաքական տեքստեր արտահայտելով դիվիդենդներ շահել։ Այս մասին Ռուսարմինֆոյի եթերում հայտարարել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, անդրադառնալով Արման Թաթոյանի օրեր առաջ այն հայտարարությանը, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ադրբեջանական զորքերը Ամրաշինական աշխատանքներ են կատարում, այն էլ մեր բնակավայրերի անմիջական հարևանությամբ։ Հեղափոխությունից հետո բազմաթիվ օղակներ հանդես են եկել որպես ընդդիմադիրներ, չնայած պետք է անաչառ լինել։ Սահմանադրական դատարանից սկսած բազմաթիվ կառույցներով վերջացրած, եթե ոչ կառույցները, ապա դրանցում պաշտոն զբաղեցնող որոշ մարդիկ փորձել են հակահեղափոխական դիրքերից հանդես գալ։ Այդ պրոցեսը թեև ոչ ամբողջական, բայց մեծամասամբ ավարտված է։ Ձեր նշած անձին էլ մի քանի ամիս է մնացել ավելի ակնհայտ քաղաքական գործունեությամբ զբաղվելու համար, ասել է Գրիգորյանը, նկատի ունենալով Արման Թաթոյանին։ Հարցին, թե արդյոք իշխանությունն ամեն ինչ անելու է, որ մարդու իրավունքների պաշտպան դառնա մեկ ուրիշը Թաթոյանի փոխարեն, Գրիգորյանն արձագանքել է. Արման Թաթոյանի պաշտոնավարմանը մնացել է մի քանի ամիս։ Նրա ժամկետն ավարտվում է և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը համոզված եմ իր թեկնածուին կառաջադրի։ Դուք տեսել եք նրանից որևէ անաչառ հայտարարություն, դրանք առավելապես քաղաքական են եղել, գոնե հետհեղափոխական շրջանում, նշել է Գրիգորյանը։ Արման Թաթոյանը մարդու իրավունքների պաշտպան է ընտրվել 2018 թվականի իրադարձություններից առաջ 2016 թվականի փետրվարի 23-ին։ 6 տարի անց 2022 թվականի նույն օրը նրա պաշտոնավարումը պաշտոնապես ավարտվելու է։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի հարցի լուծումը փոխզիջումներ է պահանջում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նրա խոսքով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևը, դադարեցնելով այրունահեղությունը Ղարաբաղում, դրսևորելով քաղաքական իմաստություն, առաջին հերթին պետք է արժանին մատուցեն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևի քաղաքական իմաստությանը։ Ես գիտեմ, որ որքան էլ տարօրինակ լինի, և մեկ և մյուս երկրում պահանջներ կան իրենց ղեկավարների դեմ։ Միշտ էլ կան քաղաքական ուժեր, որոնք ինչ-որ բանից դժգոհ են կամ կարծում են, որ կարելի էր ավելին անել, բայց պատասխանը միշտ կա, փորձեք ավելի լավ անել։ Այնուամենայնիվ Ալիևին և Փաշինյանին հաջողվեց դադարեցնել արյունահեղությունը, ասել է Վլադիմիր Պուտինը։ Նիկոլ Փաշինյանը տևական ժամանակ մեկուսացել էր չէր շփվում թիմի հետ։ Անգամ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո չէր հավաքել թիմին, որ դուխ տար և կատարվածը վերլուծեր։ Միակ մարդը, ով վերջին շաբաթներին ելումուտ է անում և անմիջական կոնտակտն ունի նրա հետ, ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանն է։ Նա գրեթե ամեն օր երեկոյան հյուրընկալվում է կառավարական առանձնատանը և մի քանի ժամ առանձնանում նրա հետ։ Թե ինչու հենց Ռուբինյանը և ինչ հարցեր են ժամերով քննարկում, հրապարակի աղբյուրները չգիտեն, ենթադրում են, որ Ադրբեջանի և Թուրքիայի հետ կապը նախկին խոսնակ Վլադիմիր Կարապետյանի փոխարեն այժմ ապահովում է Ռուբեն Ռուբինյանը, բայց դա ընդամենը վարկած է։ Հրապարակին ասացին, որ վերջին շաբաթներին անգամ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին չի վստահում, որովհետև մամուլում գրվել է, որ ռուսները նրան են տեսնում վարչապետի պաշտոնում, և Հայաստանում ռուսական ազդեցության շրջանակներին ասվել է աջակցել վերջինիս։ Երեկ երեկոյան Փաշինյանը վերջապես հանդիպեց թիմակիցների հետ, նա ազգային ժողով էր եկել ԿՊ խմբակցության հետ քննարկել իրավիճակը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի արթիվ կազմակերպված միջոցառումներից երկու շաբաթ անց կորոնավիրուսի տարածման թվերը կտրուկ սկսեցին աճել։ Ժողովուրդ օրաթերթը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանը հարցում էր ուղարկել, ճշտելու թե նախարարության մասնագետներն ու գերատեսչություններն արդյոք տեղեկացրել են կառավարությանն ու վարչապետին, որ բացօթյա միջոցառման կազմակերպումը կարող է նպաստել վարակի տարածմանն ու թվերի ահագնացմանը։ Մի պատասխան մեր հարցմանը նախարարությունից պատասխան
են, որ համավարակի թվերի աճ ոչ թե սեպտեմբերի 21-ից երկու շաբաթ անց հոկտեմբերի սկզբին, այլ սեպտեմբերի 1-ից հետո է գրանցվել, երբ ուսումնական հաստատություններում սկսվել են դասերը։ Կառավարությանը հաղորդելու եւ միջոցառման ժամանակ պատշաճ վերահսկողություն իրականացնելու վերաբերյալ նախարարությունը լղոզված պատասխան է տվել, ընդգծելով հակահամաճարակային միջոցառումների պատասխանատուն ոչ թե իրենք, այլ ուժային կառույցներն են։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հեղափոխությունից հետո նախկին պաշտոնյաների կամ նրանց մտերիմների նկատմամբ հարուցված քրեական գործերով նախաքննական մարմիններում հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել եւ վերջիններս կանգնել են խնդրի առջեւ։ Արմլուր ԵՄ-ը 3 գրել էր, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Զեյրան Օհանյանի եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախկին նախագահ Ռոբերտ Նազարյանի դեմ քրեական գործով Զեյրան Օհանյանին հրավիրել են հատուկ քնչական ծառայություն եւ առաջարկել կարճել իր նկատմամբ հարուցված քրեական գործը։ Ինչինի պատասխան Զեյրան Օհանյանն ասել է, որ պետք է ոչ թե կարճել, այլ արդարացնել իրեն։ Ժողովուրդ օրաթերթի զրույցում վերջինիս պաշտպան Կարեն Մեջլումյանը հաստատեց այս տեղեկությունը։ Իդեպ, սա միակ դեպքը չէ։ Մի շարք այլ նախկին պաշտոնյաների դեմ հարուցված քրեական գործերով քննիչները կանչում են նրանց առաջարկելով կարճել, ինչին էլ դեմ են լինում մարդիկ, պահանջելով արդարացում։ Այս ամենի արդյունքում քրեական գործերը ոչ կարճվում են, ոչ էլ մեղադրյալներն են արդարացվում ու քրեական գործերի ճակատագրերը մնում են օդից կախված։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հոկտեմբերի 14-ից, երբ քաղաքացիները առողջապահության նախարարության նախարարի հրամանով ստիպված էին կամ պատվաստվել կամ բացասական թեստերի պատասխան ներկայացնել լաբորատորիաներում, որտեղ իրականացվում են կորոնավիրուսի թեստավորումներ, քաղաքացիների մեծ կուտակումներ ու հերթեր են։ Պատվաստումից խուսափող քաղաքացիները ըստ նախարարի հրամանի ստիպված են բացասական թեստի պատասխան ներկայացնել գործատուին, որպեսզի հետագայում չզրկվեն աշխատանքից։ Թեստեր ներգրողներից մեկը մեսեջրույցում հայտնեց, որ այսօր արդեն երկրում կա կորոնավիրուս թեստերի պակասորդ եւ բացառված չէ, որ թեստերի գները նորից բարձրանան, հասնելով մինչեւ 20,000 դրամի։ Քայլեր կձեռնարկի սրադեմ կառավարությունը, թե ոչ, դժվար է ասել, չնայած որ կառավարությունը համավարակի դեմ պայքարը տեսնում է միայն կոլեկտիվ պատվաստման միջոցով, գրում է ժողովուրդը։ Հոկտեմբերի 16-ին ոստիկանության գուգարքի բաժնի բարեկապահակետային ծառայության դասակի աշխատակիցները ստացել էին տեղեկություն, որ նիրացրին բաժնի գործընկերների հետ։ Ժամը 20:30-ին Վահագնի գյուղի վարչական տարածքում նրանք կանգնեցին ու ազմակնիշի մի մեքենա։ Բեռնախցում կար մոտ 2.5 խորանարդ մետր փայտանյութ, որի համար նույն գյուղի բնակիչ 28-ամյա վարորդը որևէ փաստաթուղթ չուներ։ Ըստ նրա, փայտանյութն իրենն էր երկու օր առաջ ինքն էր մենակ բենզասղոցով հատել տարբեր տեսակի ծառեր և դրանք ցանկանում էր տեղափոխել տուն։ Փայտանյութով մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։